Германия в միջազգային հանրությունը չեն ընդունելու Ղարաբաղյան հակամարտության ռազմական լուծումը, երեք հայտարարել է Դաշնային Հանրապետության արտգործնախարար Հեյկո Մասը Բունդեսթագում, հատուկ Ղարաբաղյան հարցի շուրջ հրավիրված նիստում. Մեր առաջնային նպատակներից է կրակի դադարեցումն առանց նախապայմանների, ընդգծել է Եվրամիության առաջատար երկրի արտգործնախարարը, փաստելով, որ Բեռլինն այդ տուղերձը փոխանցում է ոչ միայն Հայաստանի ու Ադրբեջանի, այլև Թուրքիայի իշխանություններին. Uns bleibt daher gar nichts anderes übrig, als den internationalen Druck auf beide Konfliktparteien zu erhöhen. Մեզ այլ բան չի մնում, քան ուժեղացնել միջազգային ճնշումը բոլոր կողմերի վրա, որպեսզի նրանք հասկանան, որ միջազգային հանրությունը չի ընդունելու այս խնդրի ռազմական լուծումը. Որևէ մեկը չի կարող բանակցային սեղանի շուրջ իր դիրքերն ամրապնդել ռազմական հաջողությունների հաշվին. Խաղաղ կարգավորումն այլ ընտրանք չունի, և դա պետք է հասկանան ինչպես հակամարտող կողմերը, այնպես էլ մյուս դերակատարները. Մասը տեղեկացրեց, որ հակամարտող կողմերին ուղված այս հորդորներից բացի Դաշնային կառավարությունը նաև ֆինանսական օգնություն է տրամադրել 2 միլիոն եվրո պատերազմի ստուժածների համար։ Մինչդեռ պատգամավորները, այդ թվում իշխող քրիստոնյա դեմոկրատական խմբակցության անդամները, պնդում էին, Գերմանիան կարող է և պետք է ավելին անի։ Սա պատերազմ է Եվրոպայում, և մենք չենք կարող լոկ հանդիսատեսի դեր ստանձնել, հայտարարեց կանցլեր Անգելա Մերկելի կուսակից Յոհան Վադեֆուլը։ Կասկած չկա, որ Բաքուն է այս ագրեսիան սկսել։ Մենք պետք է պահանջենք Ադրբեջանից անմիջապես հրադադարի պատրաստակամություն ցուցաբերել և վերադառնալ բանակցությունների։ Ադրբեջանը պիտի իմանա, որ հակառակ դեպքում կկորցնի Եվրամիության ցանկացած աջակցություն։ Անհրաժեշտ է հստակ ուղերձ հղել նաև Անկարային։ Հասկանալի է, որ Թուրքիան բարեկամական կապեր ունի Ադրբեջանի հետ, բայց մենք ակնկալում ենք, որ ՆԱՏՕ-ի անդամ մեր դաշնակիցը այդ բարեկամությունը ծառայեցնի հակամարտության խաղաղ կարգավորմանը, ոչ թե ամենօր կրակի վրա յուղ ավելացնի։ Թուրքիան պիտի իմանա, մեր համբերությունն արդեն սպառվել է։ Ընդդիմադիր ձախերի խմբակցության պատգամավոր Գրեգոր Գիզին ևս ընդգծեց. Միջազգային համայնքը չի կարող զուտ հայտարարություններով սահմանափակվել, քանի դեռ Ղարաբաղի բնակչությունը կանգնած է հումանիտար աղետի շեմին, պատերազմն էլ ուղեկցվում է ռազմական հանցագործություններով։ Դիմելով քննարկմանը ներկա արտգործնախարարին, պատգամավորը պնդեց. Անհրաժեշտ է անհապաղ դադարեցնել զենքի մատակարարումները Անկարային, ինչպես նաև քայլեր ձեռնարկել այդ երկրին Մինսկի խմբից դուրս թողնելու համար։ Ես մի տեսանյութ եմ տեսել, որտեղ պատկերված էր, ինչպես են սպանվում կապկված երկու հայ ռազմագերիներ։ Անկախ կազմակերպությունները հաստատել են այս տեսանյութի հավաստիությունը, և սա շատ լուրջ պատերազմական հանցագործություն է։ Մենք չենք կարող նման դեպքերում չեզոք դեր ստանձնել։ Գերմանիան պետք է իրերը կոչի իրենց անուններով և հստակ գնահատական տա նաև Թուրքիայի հրահրիչ քայլերին։ Հասցեական գնահատական և կոնկրետ քայլեր, այս պահանջը պատգամավորներից շատերն էին դնում ընդվորում ոչ միայն Գերմանիայի իշխանությունների, այլև Եվրամիության ղեկավարների առջև։ Ղարաբաղյան պատերազմը ևս մեկ անգամ ցույց տվեց, թե ինչ է լինում, երբ մենք ձեռքերս ծալած նստում ենք և թույլ ենք տալիս, որ ստեղծված վակուումն օգտագործեն մյուս պետությունները, որոնք ամենևին էլ շահագրգռված չեն խաղաղությամբ և կայունությամբ, հայտարարեց կանաչների ներկայացուցիչ Մանուել Սարազինը։ Եվրոպան տարիներ շարունակ պարզապես քնած էր Ղարաբաղյան հակամարտության հարցում։ Ժամանակն է արթնանալ և պատասխանատվություն ստանձնել։ Նույնը պնդեց այլ ընտրանք Գերմանիայի համար խմբակցության պատգամավոր Շտեֆան Կոտրեն, մեկն այն գերմանացի պատգամավորներից, որ շաբաթներ առաջ այցելել էր Ղարաբաղ և սեփական աչքերով տեսել տեղում ստեղծված իրավիճակը։ Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ կլաստերային ռումբերով ու վարձկաններով հարձակումներ է իրականացնում խաղաղ բնակչության դեմ, պատմեց գերմանացի օրենսդիրը, ընդգծելով, հայերը ստիպված են ինքնապաշտպանության դիմել։ Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտը շարունակաբար փաստում է, որ Ադրբեջանում մարդու իրավունքները կոպտոր են ոտնահարվում են, լրագրողները, ընդդիմադիր գործիչները հայտնվում են բանտերում, կառավարությունն էլ թաղված է կոռուպցիայի մեջ։ Մինչդեռ Ղարաբաղում ազատ ու արդար ընտրություններ են անցկացնում։ Թեև երկիրը շատ երիտասարդ է, սակայն ժողովրդավարական, ինչի ականատեսը մենք դարձանք մեր այցելության ժամանակ։ Դաշնային կառավարությունը պետք է բոլոր մակարդակներում դադարեցնի աջակցությունը Թուրքիային, սառեցնի զենք զինամթերքի մատակարարումներն ու պատժամիջոցներ սահմանի, հայտարարեց նա հավելելով. Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը երազում է Օսմանյան կայսրությունը վերականգնելու մասին, որտեղ Հայաստանը անելիք չունի։ Իդեպ, ելույթ ունեցողներից շատերն էին զուգահեռներ տանում այսօրվա և 1915-ի ցեղասպանության միջև։ Այն ժամանակ Գերմանիան լռեց. Հիմա չպետք է աչք փակենք անարդարության վրա և թույլ տանք, որ պատմությունը
պետությունը կրկնվի, պնդեց իշխող քրիստոնյա դեմոկրատական կուսակցության պատգամավոր Մանֆրեդ Գրունդը.